Գնային քաղաքականությունը պետք է կարգավորվի ֆերմերների մրցակցության միջոցով։ Պետությունը այն թողել է ֆերմերներին։ Ամիս անու ես շեցulis այ ამ დამუშავებას, ასაც ქვეხშირი მოხნა, ვენახის კულტივაცია და ასე შემდეგ. ანუ ფაქტიურად Պետությունը մեզ մեծ աջակցություն է ցուցաբերում բուժանյութերի եւ գյուղատնտեսական տեխնիկայի ձեռքբերման համար։ Այս ուղությամբ մենք խնդիրներ չունենք։ Զիանება არანაირი არ აქვს, აი ფოთოლზეც ეტყობა, რომ ეს არის ეტყვის. Ანუ რა შეიძლება? Մեզ մոտ պետությունը օգնում է կաթիլային ворոքման համակարգներ դնելու համար, որը լրացուցիչ ծախսեր է պահանջում, կապված էլեկտրաէներգիայի ծախսի հետ։ Չնայած դրա հարցերն էլ է լուծվել արևային էլեկտրաէներգիայի համակարգերի տեղադրման միջոցով, առայժմ դրա կարիքը չկա։ Մեր այգիները չեն ворոքվում, չնայած այս պահին մեր գյուղում ворոքման նոր ջրանցքներ են անցկացվում։ Շոգ տարիներին կաթիլային ворոքումը դառնում է անհրաժեշտություն։ Այս բազերը կարկուտն է վնասել։ Մեզ մոտ շատ քիչ են լինում համատարած հիվանդություններ։ Մենք փորձում ենք բնական միջոցներով բուժել այգիները։ Ռիսկերից խուսափելու համար արդեն այգին բուժել ենք սնկային հիվանդությունների դեմ, որը շատ հազվադեպ է լինում մեզ մոտ։ Չնայած պետության մեծ աջակցություններին, դեռևս չեն ստեղծվել բոլոր ինֆրաստրուկտուրաները այգեգործության եւ գինեգործության համար։ Հակակարկտային պաշտպանության արդյունավետությունը ակնհայտ է, սակայն լինում են դեպքեր, որ թույլ կարկուտ է գալիս։ Այս սրանք քիչ առաջ որ ցույց տվեցի, տեսնում եք, հիվանդություն չի, սրանք կարկուտի հետքերն են։ Այս բնագավառը մեծ շահույթ է ապահովում։ Ամեն տարի նոր այգիներ են ավելանում։ Վերջին մի քանի տարում այգիների ծավալն ավելացել է 50%-ով։ Դրա մեջ իր մեծ ներդրումն ունի պետական քաղաքականությունը։ Այգիների ավելացումը համահունչ է պահանջարկի հետ։ Ուրձնիս դա ուրձնիս պրոդուկտების գույնից, տկվիլից და սպիրտից։ Այ փիքրոպց რო անու რაც უფრო გაიზრდება անու ექსპორტი და როგორც უყურებთ ახლა სტატისტიკას ყოველწლიურად იზრდება, ანუ ენახების რაოდენობაც პროპორციულად მომიმატებს ამასთან დაკავშირებით.